Նախ կուզեի բոլորի հետ միասին նաև հիշել պարոն Թամոյանին, որպես այս կազմակերպության հիմնադրի և երկրակարգների ղեկավարի։ Նա իր նախաձեռնողականությամբ իր շատ ակտիվ գործունեությամբ իշխապես կտրվել է և առաջ էր անցել, և դժվար է իր բացակայությամբ այդ ակտիվ գործունեությունը լրացնել հետագայում, մեծ պարտքն է ներդրված իր դիալոգներով ամենքը։ Եվ նա այդ գործունեությամբ բարձրորեն անկախ Հայաստանում արահետ բացեց ազգային երկրի ազգի միջության, մշակույթի, լեզվի, զարգացման պահպանման գործը։ Հիմա մնացել է, որ այդ ճանապարհը դուք շարունակեք և ավելի բովանդակալից ու ավելի զարգացման բարձր պետք։ Միաժամանակ ուզում եմ մաղթել համագումարին, որ պարողանաք նաև այն մարտահրավերները, որոնք այսօր աշխարհում կան և Հայաստանում կան, դրանք իսկապես հսկայական փոփոխություններ են բերելու աշխարհում, մեծ փոփոխություններ, որոնց ծեր անակնկալ են դեզ համար, որը չէ, դրանք տեկտոնական շարժումներ են քաղաքական, աշխարհակարգային համակարգում։ Դրա համար նաև ձեզ է վարդին ընդունում, որ պատասխանատվություն եք վերցրել ձեր ազգի խնդիրների դեր կանգնելու, ներդրումներ առաջարկելու։ Այդ լուծումները պիտի լինեն իսկապես քաղաքակրթական մակարդակով, որպեսզի ձեր ազգը մասնակից դառնա աշխարհի տեղ ունեցած աշխարհակարգային փոփոխություններին և լուծումներ առաջարկի։ Այդ լուծումը կսկսվի ձեր խնդիրների լուծումով, կսկսվի ընդհանրական Հայաստանի խնդիրների լուծումով, և այդ ժամանակ իսկապես ձևակերպի որպես հայտ համաշխարհային հասարակությանը, ձեր գործության, սուրճնակազմակերպման բարձր մակարդակի և աշխարհում հստակ հարցեր դնելու և լուծումներ առաջարկելու պատրաստականության։ Շնորհավորում եմ ձեզ, բարձր հաջող աշխատանք և ակտիվ